Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 32։ Դու կարող ես ինքդ ստուգել եւ գնահատել գիտելիքներդ։ Ինքնուրույն աշխատանք։ Քանի տասնյակ է պարունակում 56-ը։ 5 տասնյակ։ Գրիր 45 թիվը եւ ընդգծիր տասնավորը։ Ընդգծում ենք 4-ը։ Գտիր նվազելին։ Վանդակի ցանաց 5 հավասարը 32։ Վանդակը հավասարը 32-ին գումարած 5։ Գտիր հանելին։ 17-ի ցանաց վանդակ հավասարը 8։ Վանդակը հավասարը 17-ից հանած 8։ Երկու թվերի գումարը 49 է։ Գումարելիներից մեկը 7-ն է։ Որն է մյուս գումարելին։ Լուծումը կլինի 49-ից հանած 7։ Վարժություն 181։ Արտահայտիր սանտիմետրերով։ 5 դեցիմետրը հավասար է 50 սանտիմետր։ 7 դեցիմետրը հավասար է 70 սանտիմետր։ 6 դեցիմետր 2 սանտիմետրը հավասար է 62 սանտիմետր։ 3 դեցիմետր 7 սանտիմետրը հավասար է 37 սանտիմետր։ 8 դեցիմետրը հավասար է 80 սանտիմետր։ 4 դեցիմետրը հավասար է 40 սանտիմետր։ 4 դեցիմետր 5 սանտիմետրը հավասար է 45 սանտիմետր։ 2 դեցիմետր 4 սանտիմետրը հավասար է 24 սանտիմետր։ Վարժություն 182։ Լրացրու դատարկ վանդակները։ Քանի որ երկու օրինակներում էլ մենք ունենք հայտնի թվեր միայն ներքևի տողում, հետևաբար 2-2 կգումարենք և ստացված պատասխանները կգրենք դրանց վերևի վանդակներում։ 32-ին գումարած 2 հավասար է 34, կգրենք վերևի վանդակում։ 2-ին գումարած 2 հավասար է 4, կգրենք հաջորդ վանդակում։ Այժմ 34-ին գումարած 4 հավասար է 38, կգրենք ամենավերևի վանդակում։ Բ տարբերակում 53-ին գումարած 1 հավասար է 54, կգրենք վերևի վանդակում։ 1-ին գումարած 2 հավասար է 3, կգրենք վերևի վանդակում։ 54-ին կգումարենք 3, կստանանք 57, կգրենք վերևի վանդակում։ Վարժություն 183։ Պարկում կա 3 կարմիր և 3 դեղին գնդակ։ Եթե նապաստակները պարկից անեն 4 գնդակ, հնարավոր է, որ պարկում կարմիր գնդակ չմնա։ Այո, հնարավոր է։